Հայաստանում COVID-ով հիվանդացության դեպքերը օրեցօր ավելանում են։ Սա կորոնավիրուսի օմիկրոն շտամի հետևանքն է, նշում են մասնագետները։ Նոր շտամի վարակելությունը նախորդի համեմատ 5 անգամ ավելի շատ է։ Ինչ է սպասվում, որ կլինի դեպքերի կտրուկ բարձրացում եւ դա տեղի կունենա կարճ ժամանակում։ Քանակա այն պացիենտների, որոնք ունենան միջին ծանր, ծանր եւ ծայրահեղ ծանր ձևեր, կլինի շատ, ինչը մեծ բեռ կլինի առողջապահական համակարգի համար։ Եվրոպական երկրներում օմիկրոնի տարածվածությունը գնահատվում է 80%։ Գոնե մի լավ կողմը այն է, որ ավելի շատ վերին շնչուղիներն են ընդգրկում վարակը, բորբոքումները եւ ավելի քիչ ստորին շնչուղիները, այսինքն թոքաբորբերը հավանաբար ավելի քիչ կունենան։ Շտամերի փոփոխությամբ փոխվել են նաև վախտանշանները։ Եթե առաջին ալիքի ժամանակ նկատվում էին ջերմության բարձրացում, հազ, հևոց, մազաթափություն, համի ու հոտի կորուստ, դելտա շտամի դեպքում ավելի հաճախ հանդիպում էին հիվանդության ծանր ձևերը, որոնք ուղեկցվում էին ձայնի խրպոտությամբ, կոկորդի քերոցով, փսխմամբ եւ այլն։ 5 հիմնական ախտանիշ է նշվում օմիկրոնով պայմանավորված հիվանդացության, դրանք են գերարտահայտված թուլությունը, դրանք են ցավերը կոկորդում, դա է հարբուխը, գլխացավերը։ Շնչառական հիվանդության ախտանշաններով մարդկանց մասնագետները խորհուրդ են տալիս թեստավորվել։ Եթե երկրում տարածված սուր շնչառական հիվանդություններին գումարվի նաև օմիկրոն շտամը, հիվանդությունն ավելի ծանր կընթանա։ Այն երկրները, որտեղ ունեն պատվաստումների բարձր տոկոս, դա էլ է օգնում, որ նույն այդ օմիկրոն շտամը ավելի թեթև տանեն։ Մեր երկրում ամբողջական պատվաստվածների թիվը մոտ է 1 միլիոնին։ Այս գործում իրենց դերն ունեցան պատվաստման շրջիկ կետերը, որոնք սկսեցին աշխատել ամառվանից, թեթևացնելով պոլիկլինիկաների աշխատանքը։ Այստեղ ևս վերջին օրերին դիմելիության կտրուկ աճ է նկատվում։ Ունենք ներկայումս 6 կետ, դիմելիությունը շարունակում է աճել, միջինում 200-250 քաղաքացի դիմում են մեր բոլոր շրջիկ կետերում։ Եթե դիմելիությունն ավելի մեծանա, ապա նոր շրջիկ կետեր ևս կավելանան։ Մասնագետները հիշեցնում են, կոլեկտիվ իմունիտետ կառաջանա պատվաստումների առնվազն 70-ից 75% դեպքում։ Հարյումյանի խոսքով սահմանափակումները նպաստում են, որ մարդիկ պատվաստվեն, բայց շատերն իրենց փորձով են հասկացել դրանց արդյունավետությունն ու տարածվող կեղծիքի աստիճանը։ Նույն հավանականությամբ նույն ասպիրինից կարա շատ ավելի մեծ տոկոս լինեն ծանր բարդություններ, քան այդ պատվաստումից, բայց այն մասին չեն խոսում։ Նոր սահմանափակումներից դժգոհողներին մասնագետները ներկայացնում են Ֆրանսիայի օրինակն ու նշում, այնտեղ QR կոդ չի պահանջվում միայն դեղատներում ու մութերային խանութներում, մնացած բոլոր վայրեր այցելելիս այն պարտադիր է։ Լավ լուրն այն է, որ ԱՀԿ-ն հավանաբար մոտ օրերս 2 հակավիրուսային պրեպարատ կհաստատի, դրանք կհեշտացնեն COVID-ի բուժման ընթացքը։ Ռոզա Խաչատրյան, Լուրեր։